Ազգային ժողովը մեկ րոպե լռությամբ հարգեց Ադրբեջանի ռազմական գործողությունների արդյունքում զոհվածների հիշատակը։ Ազգային ժողովի բոլոր խմբակցությունները ընդունել են համատեղ հայտարարություն, խստորեն դատապարտելով զինադադարի խախտումն ու ռազմական լայնամասշտաբ գործողությունների վերսկսումը։ Կոչ ենք անում ԵԱԿ Միսկի խմբի համանախագահներին և միջազգային կազմակերպություններին հասցեական և համարժեք արձագանքել ստեղծված իրավիճակի համար պատասխանատու ադրբեջանական կողմին, կիրառելով ագրեսորի նկատմամբ զսպման բոլոր մեխանիզմները։ Պատգամավորներին զայրացրել է ԵԽԽՎ նախագահ Պեդրո Արգամունտի հայտարարությունը, որը կոչեր արել հայկական զինուժը հեռացնել իր բարերով Ադրբեջանի օկուպացված տարածքներից։ Պեդրո Արգամունտը իր այդ հայտարարությամբ դարձել է ռազմական հանցագործ Ալիևի մեղսակիցը, իր անմիջական սոլիդարնոսը հայտնելով ընդամենը 1 օր Ադրբեջանի վերահսկողության տակ գտնված Թալիշ գյուղում խաղաղ բնակչության սպանդին։ Խորհրդարանականներն առաջարկեցին նաև իրավական քայլեր ձեռնարկել պատասխանատվության ենթարկելու համար ադրբեջանական ագրեսիան։ Պատերազմական հանցագործություններ են տեղի ունենում և ունեցել, և դրանք հարկա շատ մանրամասն են և պատշաճ փաստաթղթավորելու և միջազգային ակցիաներում գործ հարուցելու ադրբեջանի դեմ։ Ինչու՞ չդիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, ադրբեջանական ֆաշիստական ադրբեջանական դոսիեն վերհանելու հարցը քննարկման առարկա դարձնելու համար։ Ժառանգության ներկայացուցիչը նկատեց, ժամանակն է Հայաստանի Հանրապետությունը ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը։ Արցախի Հանրապետության օրինական իշխանությունները իրենք նստեն բանակցային գործընթացի մեջ ներգրաված լինեն և իրենք նաև իրենց դիրքորոշումը հայտնեն։ Ազգային ժողովում առաջիկայում տեղի կունենա ՊԱԿ-նիստ, որին կմասնակցի նաև պաշտպանության նախարարը։